Այսօր բարեկային ոստիկանության աշխատողների շուրջ 60%-ը նախկինում ոստիկանության հետ ոչ մի առնչություն չի ունեցել։ Մարդիկ քաղաքացիական կյանքից ուղղակի որոշել են գալ դառնալ բարեկային ոստիկ և պրոցեսը այդ տրամաբանությամբ շարունակում է։ Կառավարության վերջին նիստին Նիկոլ Փաշինյանը մոտ 40 րոպե խոսեց բարեկային ոստիկանության 7 ամսվա աշխատանքի մասին, համեմատություններ արեց դասական դարձած նախկինու ներկայով։ Նախկինում ներկայումս Բայց կա մի բան, որ նախկինի հետ համեմատելու չէ։ Նոր Հայաստանում ուսուցիչը բարեկային ոստիկան է դարձել։ Մարդուս ամբողջ կյանքը ուսուցիչ է աշխատել, հիմա որոշել է դառնա բարեկային ոստիկան։ Դուք պատկերացնու՞մ եք, սա ինքնին էս փաստը, նա պետքա մարդկանց հետ հարաբերվի։ Եվ մեր քաղաքականությունը դա է։ 3. Խորհրդարանական լսումների ժամանակ ԿԳՄՍ փոխնախարար Ժաննա Անդրեասյանը դպրոցների տխուր իրավիճակն է ներկայացրել։ Ուսուցչի պակաս կա Հայաստանում։ Այսօր արդեն տարեկան ուսուցչական ավելի քան 700 տեղեր թափուր են մնում և չեն լրացվում։ Դժվարանում է ուսուցիչ գտնելը նույնիսկ քաղաքային դպրոցներում։ Ըստ ԿԳՄՍ փոխնախարարի դպրոցների կրթության զարգացման ծրագրերը վերածվել են շինարարության ծրագրերի։ Դպրոցների դռներն ու լուսամուտներն են փոխվում, նոր համակարգիչներ գնվում կամ ցանկապատներ վերանորոգվում։ Ուսուցիչների առաջընթացի համար, ըստ Անդրեասյանի, ոչինչ նախատեսված չէ։ Ընդհանուր առմամբ ամեն տարի մեր շուրջ 21,000 շրջանավարտներից մանկավարժ դառնալու ցանկություն է հայտնում ընդամենը շուրջ 500 հոգի։ Այնինչ մեր ուսուցիչների գրեթե կեսը 50-ից բարձր տարիքի է։ Մեր քաղաքացիները կարծում են, որ կյանքն է ստիպում ուսուցիչներին թողնել դպրոցն ու այլ աշխատանք փնտրել։ Աշխատավազը մի քիչ այն չի, էլի որ այսօր պայմանները ես գնային իրավիճակում դժվար է, էլի ապրելը դժվար է։ 100,000, 150,000-ով չես կարապես։ Իսկ ուսուցիչները չեմ կարծում, որ ավելի պետք է լինի։ Այս ուսուցչուհին կարծում է, որ իր աշխատանքը չի գնահատվում։ Նա չի մեղադրում իր կոլեգաներին, որ դպրոցը թողնում ու այլ աշխատանքի են անցնում։ Ուսուցիչները դարձել են երևի ամենա բացի ցածր վարձատրվող, ոչ մի հարգանք չկա ուսուցչի նկատմամբ, ու հետո անընդհատ ինչ-որ օրենքներ են մտցնում, անընդհատ ուսուցիչների ետևից են ընկած ու չես հասկանում ինչին են հասնում, ոչ մի բան չենք ստանում, ռուսերն ասած «Отдача должна быть»։ Հերուստատեսում ես էլ ոնց որ լսեցի, իրեք ոնց ասում է, որ դե հաց ընդեկաց, շատ է փողը գնացել է, ինչ կարող եմ ասել։ Կյանքն է տենց ստիպում, 15 տարի ես նախարարի օգնականն էի, իսկ հիմա հյուրանոցի մաման եմ լավում, ստիպած, ստամոքսը չի հարցնում, դու ով ես։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։